Շարունակում ենք մեր ծրագիրը եւ այս հատվածում ինչպես խոստացել ենք մեր հյուրն է նկարիչ Արամ Դանելյանը, ով մեր շատ լավ ընկերն է եւ տաղանդավոր մարդ, ու նկարները ոչ միայն Հայաստանում են, այլ Հայաստանի սահմաններից դուրս բազմաթիվ ցուցահանդեսներին, այնպես որ ունենք հարուստ խոսելու թեմա եւ շատ կարեւոր առաքելության հետ կապված ենք նաեւ այսօր Արամին հյուրընկալել մեզ մոտ։ Բարի առավոտ։ Բարի լույս։ Ոնց ես։ Հիանալի, դուք ինչ մասին։ Շատ լավ, ես գիտեմ քո զբաղվածության աստիճանը ինչքան շատ է, որովհետև ոչ միայն քո ստեղծագործական process-ը, այս ամենին գումարվում է նաև ուսումը երեխաների համար, հա, այսինքն այս հարթակներ, որոնք ստեղծել են ու ստեղծվել են եւ արդեն տալիս են իրենց առաջին արդյունքը։ Մի փոքր խոսենք դպրոցի մասին, որի առաջին արդյունքը առաջին կտեսնենք 15-ին ցուցահանդեսը։ Այո, ամսի 15-ին կիրակի օրը կբացվի հերթական ցուցահանդեսը Դանելյան արվեստի կենտրոնի աշակերտների մասնակցությամբ։ Բացառիկ է նրանով այս ցուցահանդեսը, որ մասնակցելու են նաև երազ մասնաճյուղի աշակերտները։ Մասնաճյուղը տեղակես բացվեց ընդամենը 2 ամիս առաջ եւ բավականին մեծ հաջողություններ է գրանցում։ Եվ նաև բացառիկ է նրանով, որ առաջին անգամ 8 տարվա ընթացքում կմասնակցեն նաև մեր մեծահասակների խմբերը։ Երբևիցե նրանք չեն մասնակցել, հիմա արդեն կմասնակցեն։ Ամսի 15-ին կիրակի օրը Հայաստանի նկարիչների միությունում 16:00 կլինի բացման հարուցը բոլորի հրավիրը։ Արդեն նկարներն ընտրված են, ներողություն։ Այս պահին, քան ես այստեղ նստած ձեր հետ խոսում եմ, մեր ամբողջ թիմը հիմա ընդառված է էքսպոզիցիայով, միչև ես կմիանամ նրանց, այո, այս տարի 1 հարկի 1 սրահի փոխարեն 2 սրահ ենք զբաղացնում, որովհետև չենք տեղավորվում, այո, մյուս տարի երևի թե արդեն կլինի նկարիչների միության առաջին հարկի ամենամեծ սրահն է, որը կա Հայաստանում, այնտեղ կլինի, այո։ Այս տարի շատ կարևոր տարի նրանով, որ վերջապես մեր մասնաճյուղը բացվեց երաս թաղամասում, շատ արագ, շատ լավ արձագանքներ ստացանք եւ սկսեցինք ստանալ նաեւ խնդրանքներ, նամակներ տարբեր թաղամասերից, որպեսզի նույնպես աշխատենք այդ ուղությամբ, ունենանք մասնաճյուղեր Երևանի տարբեր թաղամասերում։ Հիմա իմ թիմով զբաղվում եմ նաև այդ հարցով, այնպես որ այս տարի դեռ նորություններ կլինեն։ Ցուցահանդեսը թեմատիկա ունի։ Ոչ, ցուցահանդեսին ընտրված են մեր աշակերտների լավագույն աշխատանքները, մեկ տարվա ընթացքում արված, բայց մասնակցում են բոլոր աշակերտները, անգամ 1-2 ամիս հաճախած աշակերտը պարտադիր իր մեկ աշխատանքով մասնակցում է ցուցահանդեսին, այո։ Արամ, դպրոց, այսինքն տեղ, որտեղ երեխաները սովորում են, շփվում արվեստի հետ, ծանոթանում գույնի հետ։ Ինձ հետաքրքիր է, եթե օրինակ ես մի որևիցե ծնող, հա, ուզում է իր երեխային տանել, բայց երեխան չունի այդ հակումները նկարելու անդեմ, բայց ցանկություն կա երեխային հենց սկզբից ծանոթացնելու, շփումը կազմակերպելու արվեստի հետ, գույների հետ, ինչպես է այս process-ն իրականացնում, որտեղ ես գիտեմ, որ մասնագետներն, ովքեր այնտեղ աշխատում են, նաև լավ երեխաների հոգեբանությանն են տիրապետում, քանի որ բացմանը տեսա, թե ինչպես են շփվում իրենք երեխաների հետ, սա միանշանակ գովել է։ Այս process-ը երեխա արվեստ կերպարվեստ ինչպես է այս կատարվում։ Տեսեք, բոլոր երեխաներն էլ կարելի ասել սիրում են նկարել եւ հետաքրված են, բայց շատ կարեւոր մի հարց է առաջանում, երբ որ հաճախում են դասընթացներին, շատ կարեւոր է, որ երեխան պատրաստ լինի նստել, նստել եւ աշխատել։ Առաջին քայլը հենց դա է։ Եթե մենք կարողանում ենք աշխատանք տանել կամ երեխան պատրաստ լինում նստի մեր հետ աշխատի, արդեն երկրորդ փուլը աշխատանքի ամբողջությամբ կախված է իմ եւ իմ թիմի ունակություններից, թե ինչպես երեխային տանել առաջ։ Մեզ մոտ գործում են տարբեր տարիքային խմբեր՝ 3-ից 6, 7-ից 8, 9-ից 13, 13-ից բարձր արդեն մեծահասակներն են, եւ նաեւ տարբեր բաժիններ՝ տեքստիլ նկարչություն, նորաձևություն, փոքրիկների համար ինտերիեր դիզայն, չկա նման բան ոչ մի տեղ։ Երեխաներին արդեն փոքր դուք պետք է մենակ տեսնեք, թե ինչեր են անում եւ ցուցահանդեսին ցուսադրված կլինեն, թե ինչ ֆանտազիա ունեն, այո, երեխաները առարկաների գույքի դասավորվածություն եւ այլն եւ այլն։
Եվ արդեն երկրորդ փուլի ժամանակ անցնում ենք ծրագրային աշխատանքին, այսինքն այդ երեխան ինչ ունակություններ ունի եւ ծրագրի որ կետից, որ փուլից ենք սկսում իր հետ աշխատել։ Կա եւ ազատ նկարչություն, կա եւ կոլաժ, եւ հայտի նկարիչների միքս եւ արտանկարչություն, տարբեր բաներ ենք անցնում։ Դա կախված է երեխայի տարիքային խմբից, թե որ տարիքային խմբում ընդգրկվում եւ ինչ ունակություններով է ընդունվում մեզ մոտ։ Որ ուղղվածությունում են երեխաները ավելի շատ։ Տարբեր են շատ, օրինակ երեխաներ կան, որ սիրում են մուլտ հերոսների նկարել, որ թողնես ինքը միայն դա կնկարի։ Կան երեխաներ, որոնք չեն սիրում, որ իրենց ասում ես ինչ պետք է նկարեն, բայց գալիս է մի պա, որ մենք ստիպված ենք լինում ուղղություն ցույց տալ, ուղղություն տալ եւ ուղղորդել որոշակի հատվածներում մեր աշխատանքային փուլի, որպեսզի ունենանք արդյունք։ Երեխաներ կան, որ դեռ մենք թողնում ենք նրանք ինտեգրվեն այդ միջավայրին, որովհետև նրանք լինում են դեպքեր, որ պատրաստ չի լինում 10 հոգու կամ 12 հոգու հետ նստել մի սրահում նկարել, եւ չեն համակերպում, որ գուցե իրանց մոտ դա չստացվի այդ պահին։ Բավականին բարդ աշխատանք է, բավականին մեծ ուժա պետք, որ դու կարողանաս եւ կրթական մասով աշխատես երեխաների հետ եւ բարոյական եւ հոգեբանական, հա։ Ես կարծում եմ, որ մեզ մոտ դա ոչ չի ստացվում։ Ես համոզված եմ, որ շատ լավ է ստացվում, Արամ, եւ իհարկե ես արդյունք արդեն կտեսնենք կիրակի օրը։ Սա մի կողմ, դպրոց, շատ լավ է, բայց ստեղծագործ մարդու համար, ինչքան էլ ինքը զբաղված լինի, միևնույն է, մուսան եթե գալիս է, իսկ մուսան անընդհատ գալիս է, անցնում է նաև իր ինքն իր հետ լինելուն, հա, այսինքն ժամանակ, երբ որ դու քո հետ ես ու մտքերը տալիս ես արդեն կտավին, ինչ փուլում ես դու որպես ստեղծագործող եւ ինչ երոզեր կա քո կյանքում։ Բուրըն ստեղծագործական փուլում, բուրըն ստեղծագործական փուլում, իհարկե այս տարի անցած տարվա վերջից սկսած ծանր տարեր բավականին, չարաբաստի COVID-ի պատճառով կորցրեցինք հորս գեղանկարիչ Հրանտ Դանելյանին, դու ճանաչում ես, և նաև այս ցուցահանդեսի բացումը նվիրվում է հորս հիշատակին, երկար ժամանակ չկարողացա կենտրոնանալ, չկարողացա աշխատել, որտեղ կորուստը աննկարագրելի էր։ Հիմա արդեն 1-2 ամիսա, որ ես փակվում եմ արվեստանոցում, աշխատում եմ, նոր հետաքրքիր աշխատանքներ եմ ստեղծում ու բավականին հետաքրքիր ուղղություն է, այսպես բացահայտվում, բավականին խորը, շուտով դու իմ հյուրը կլինես եւ կտեսնես։ Սիրով։ Այդ շարքից դու չես տեսել միանշանակ։ Նոր բան այսինքն սպասում։ Այո, նոր բաներ են, որոնք չեն հրապարակվել ոչ Facebook-ում, ոչ Instagram-ի իմ շարքում։ Շարք է, որը բաղկացած է լինելու 30 աշխատանքներից, որը որ առանձին կցուցադրվեն։ Ես անպայման ձեզ գրավիրեմ։ Սիրով մենք կգանք, եւ ես նշեցի, որ քո նկարները ցուցադրվում են ոչ միայն Հայաստանում, նաեւ Հայաստանի սահմաններից դուրս, հեղինակավոր ցուցասրահներում ու ցուցահանդեսներ ժամանակ, այ մի փոքր խոսենք նաեւ այս մասին, լավ, ինչ նոր բաներ կան, ինչեր են սպասում, կան արդյոք ծրագրված, որ այ աշխատանքները պիտի սահմաններից անցնեն Հայաստանի։ Ուրեմն COVID-ի պատճառով մոտ 2 տարի այդ ամբողջ process-ը կանգ առավ, որովհետև շատ արագ թափով առաջ էր գնում եւ գրեթե անհնարին էր հասնել մասնակցությունները ապահովել տվյալ ցուցահանդեսներին։ Տարվա մեջ 4, 5, 6 ցուցահանդես, որից 2-ին, 3-ին պարտադիր ներկա է լինում, եւ տարվա մեջ 2-3 միջազգային ցուցահանդեսի ներկայումը դա բավականին մեծ նախապատրաստական աշխատանքներ են։ Անգամ պատրաստվում էի Փարիզում անհատական ցուցահանդեսի, բայց այդ պանդեմիայի պատճառով ամբողջությամբ կանգ առավ այդ ամեն ինչը։ Հիմա կամաց-կամաց նոր, ուրեմն, փուլ են մտնում մեր պայմանավորվածությունները տարբեր կազմակերպությունների եւ ցուցասրահների հետ։ Տարվա վերջ կունենանք նորություն, բայց եկող տարի գարունը արդեն կլինի ակտիվություն ավելի մեծ, եւ 23 թվականին 4 կամ 5 միջազգային ցուցահանդեսի մասնակցություն միանշանակ լինելու են, արդեն այդ մասով համարյա թե պայմանավորվածություններ ձեռք են բերվել։
Իսկ այդպիսի ցուցահանդեսներին 1 տարի առաջ, 8 ամիս առաջ պետք է արդեն հայտ ներկայացվի, հայտ ընդունվի, ժյուրին քեզ ընտրի, նոր արդեն կարողանաս մասնակցել։ Դրա համար մի քիչ այսպես կանգնած վիճակ էր մասնակցությունների, բայց դա չէր խանգարում COVID-ի պայմաններում փակվել արվեստանոցում ու ստեղծագործել։ Այո, այնպես որ լինելու են նորություններ։ Նշեցիք, որ երեխաներ կան, որոնք մուլտ հերոսներին կարող են անվերջ նկարել։ Ինձ հետաքրքիր է ձեր դեպքում կա թեմատիկա, որևէ ինչ-որ բան, որ դուք անվերջ կարող եք նկարել։ Թե սիրում եք անընդհատ նոր բաներ մտածել ու նոր իդեաներ գեներացնել։ Անվերջ կարելի է նկարել բնությունը, որովհետև այն միշտ բացահայտման փուլում է։ Իմ աշխատանքներում առկա են եւ բնանկարներ, եւ աբստրակտ նկարներ, շարքեր կամ ֆիգուրատիվ արվեստի մեջ եմ շատ աշխատում։ Բայց բնությունը դա այն ուղղությունն է, որ անվերջ կարելի է, չես օգնի երբեք։ Բնության հետ շփումից, բնություն նկարելուց, ուսումնասիրելուց, որտեվ թամիակ երևույթն է, որի հետ կարող ես խոսալ, որին կարող ես լսել, որին կարող ես զգալ։ Ես կարծում եմ, որ դա բնությունն է։ Սիրելի նկարիչ, որինց ոգեշնչվել եք կամ ոգեշնչվում եք։ Դե աչքերս բացել եմ, տեսել եմ հորս Հրանտ Անդելյանի նկարիչ եւ առաջին իմ խաղալիքը եղել է իր վրցինը, իր գործիքները, իր ներկերը եւ հիմնական իմ ոգեշնչումը իհարկե, որ միշտ ուզեցել եմ ընդօրինակեմ, նմավեմ, իհարկե եղել է հայրս եւ միշտ է լինելու է ինքը։ Անգամ իմ երեխաների համար, որոնք հիմա նկարչությամբ են զբաղվում, եղել է հայրս, ոչ թե ես իրենց հայրը, այլ իրենց պապը։ Բայց ընդհանուր առմամբ, եթե ասեմ, կարող եմ ֆիքսվել ինչ-որ նկարիչի վրա, որ հենց ինքը իմ համար կուրք է, չեմ կարող այդպեսի խոստովանություն անել, որտեղ սուտ կլինի, բայց շատ եմ ուսումնասիրում հայկական մեր մշակույթից, այո, մենք ունենք զորագույն նկարիչներ համաշխարհային մասշտաբի եւ արտասահմանյան, եվրոպական, ամերիկյան տարբեր նկարիչներ եմ ուսումնասիրում, նայում, դիտում, մասնակցում, լինում եմ ցուցահանդեսներին որպես դիտորդ եւ նաեւ ժամանակակից, որոնք այսօր են ստեղծագործում, նույնպես հետեւում եմ ժամանակակից արվեստին։ Շատ են, շատ-շատ են, լավերը շատ են։ Այո, շատ են, ու ցավոք սրտի վերջին շրջանում, երբ որ եղա Ամստերդամում, անպայման ուզում էի Վան Գոգի թանգարան գնալ, ու երբ որ ուզեցի Տոմս գնել օնլայն, պարզվեց, որ առաջիկա 10 օրը էլ չկա Տոմս։ Ցանում ցամար մեծ ողբերգություն, որովհետեւ ես հենց գնալուս առաջին իսկ պահից, երբ որ արդեն միտք եկավ, ես մտածում եմ անպայման առաջին ուր պիտի գնամ, հաստատ Վան Գոգի տուն թանգարան, որովհետև սա ինձ համար շատ կարևոր է։ Լավ, Արամ, ես գիտեմ, որ սահմանները ընդլայնելու ոչ միայն քո անձնական նկարներինն են միտումը, նաև գիտեմ, որ ուսումնական process-ի հետ կապված կար միտք սահմաններն ավելի մեծացնելու եւ դպրոցներ հիմնելու Մոսկվայում, նույնիսկ սկսվեց որոշակի աշխատանք, հետո COVID-ի հետ կապված դադարեցվեց։ Այ այս գաղափարը արդյոք չարժի նորից խմորել ու հասցնել արդեն իր նշանակետին։ Իհարկե, նաև Երևանից դուրս Հայաստանի սահմաններից ներս պլանավորում ենք Կապանում, Գյումրիում, այդ երկու քաղաքներում պլանավորում են ունենալ մասնաճյուղեր, իսկ Հայաստանից դուրս, այո, Մոսկվայում բավականին մեծ նախապատրաստական աշխատանքներ արեցինք, COVID-ը խանգարեց, հետո արդեն այս պատերազմը քիչ ծրագրերը խառնեց, որտեղ այնտեղ ներ էին գրավել տարբեր մարդիկ, ովքեր նաև օգնում էին այդ հարցում, բայց ես կարծում եմ, որ մենք կանգ չենք առնի եւ ուղիղ նայելով կքայլենք առաջ եւ միանշանակ դա կիրականացնենք, հետ քայլ միանշանակ չի լինելու, ժամանակի հարց է։ Եվ իհարկե բացի Ռուսաստանից այլ երկրներում նույնպես կան պլաններ, ուղղակի դա արդեն եկող տարվա ժամանակի խնդիր է, որտեղ դա մեծ մեծ ջանքեր է պահանջում, որպեսզի մի փոքր մասնաճյուղ բացես, պետքա լավ պատրաստվես, ուղղակի դուրը չբացես եւ ասես, որ մասնաճյուղ եմ բացել, պետքա լավ պատրաստվել դրան,
դու տեսար դրա ապացույցը երաս թաղամասի։ Ես տեսա ու ես գնահատում եմ այն, որ շատ կարևոր է արվեստագետի համար կարևորություն ես տալիս հարմարավետությունը, թե ինչքան հարմարավետ էր դպրոցը եւ ինչքան հարմար երեխաների համար սովորելու համար միջավայր, ինչքան լավներ, այդ իսկ պատճառով գիտեմ ինչքան ես գնահատում նաեւ ինտերիերը, ուզում եմ քեզ նվիրել մեր գործընկերոջ Ashley Home Story կողմից նվեր եւ կարծում եմ որ սա կլրացնի քո միջավայրը, քո հարմարավետությունը, այնպես որ ճաշակից հասկացող մարդուն հաստատ սա դուր կգա։ Շնորհակալություն քեզ, Արամ, ապտեն քեզ հաջողություններ, որովհետև գիտեմ ինչքան ես գնում դրան եւ ինչքան արագ են այդ հաջողությունները գրանցում, ի շնորհիվ քո աշխատասիրության, տաղանդի ու պարզապես լավ մարդ լինելու շնորհիվ։ 15-ին եւս մեկ անգամ հիշեցնենք, գիրակի օրը ժամը 16:00-ին Հայաստանի նկարիչների միության 2-րդ եւ 3-րդ պարկի սրահներում տեղի կունենա մեր երկհարկանի ցուցահանդես։ Երկհարկանի ցուցահանդես, այո։ Մի օր է տևելու։ Այո։ Այնպես որ մեկ օր ունեք։ Այո, ժամանակը քիչ է, ընդամենը 1 օր, ժամը 16:00-ից նկարիչների միություն։ Երկրորդ եւ երրորդ հարկերում։ Շնորհակալություն։ Արավոտը սկսեցիք մեզ հետ։ Գովազդ կլինի մեր եթերում, որից հետո կվերադառնանք ու կամփոփենք այսօրվա արավոտը։